Հարգելի հյուրեր, շելի գործընկերներ, տիկնայք և պարոնայք, ողջունում եմ բոլորիդ Doing Digital Forum-ի շրջանակում, բարի գալուստ եմ ասում արտասահմանից ժամանած մեր հարգարժան հյուրերին, մաղթում եմ արդյունավետ քննարկումներ ֆորումի շրջանակներում, իսկ միջոցառումը չափազանց կարևոր օրակարգային հարցեր ունի, գալիս է հասցեագրելու մեզ համար, Հայաստանի Հանրապետության համար, կառավարության համար գերակայող օրակարգ հանդիսացող թվային վերափոխման, թվային կերպափոխման հարցերը։ Եթե ես ասեմ, որ թվայնացումը կամ թվային վերափոխումը մեզ համար գերակայող ուղղություն է և առաջնահերթ ուղղություն է, հաշվեք, որ գրեթե ոչինչ էլ չեմ ասել, և կարծում եմ, որ ընդհանրապես աշխարհի տարբեր երկրների կառավարությունների համար այն արդեն վաղուց դարձել է գերակայող առաջնահերթ ուղղություն։ Վստահության հիմքով թվային տնտեսությունների և թվային հասարակության ձևավորումը մեզ համար ռազմավարական առաջնահերթություն ունի։ Մենք հավատացած ենք, որ մեր ազգային կենսունակության բարձրացման և տնտեսության կայուն շարունակական զարգացման նախադրյալներից մեկը, իբրև հիմք, հանդիսանում են բաց, ապահով, թափանցիկ, պաշտպանված տվյալները, ենթակառուցվածքները և վստահության միջավայրը։ Եթե ինձ հարցնեն, արդյոք հնարավոր է մեկ նախադասությամբ կամ մեկ մտքով ասել, թե ինչ է թվայնացումը կամ թվային վերափոխումը, գոնե թե ես դա անել չեմ կարող և վստահ չեմ անգամ, որ արհեստական բանականությունը կկարողանա դա լիարժեք կերպով հասցնել հանրությանը, բայց եկեք չվարանենք ու փորձենք մի քանի մտքերի մեջ դրանք դնել։ Նախ և առաջ կառավարությունը պատկերացնում է, որ այն գալիս է հեշտացնելու մարդու իր քաղաքացու կյանքը, գալիս է վստահության և կանխատեսելիության միջավայր ստեղծելու մասնավոր հատվածի տնտեսության համար, բիզնեսի համար, այն գալիս է պաշտպանելու քաղաքացու տվյալները, ստեղծելու ենթակառուցվածքներ և ինչու ոչ նաև ապահովելու նոր միջավայր զարգացման համար տեխնոլոգիաների և նորարարության, ավելի ուշ կփորձեմ առավել մանրամասն ասել, թե ինչ նկատի ունեմ սույնը նշելով։ Եվ որ ամենակարևորն է, սրանք ուղղակի խոսքեր չեն և սա պարզապես տեսլական չէ, որ թղթի վրա է։ Արդեն տարիներ շարունակ կառավարությունը մասնավոր հատվածի գործընկերների հետ մեծածավալ ու բազմակողմանի բարեփոխումներ է իրականացրել այս ուղղությամբ, ամպային առաջինն է քաղաքականությունից մինչև բաց տվյալների քաղաքականություն, հանրային տեղեկությունների նոր օրենսդրությունից մինչև կիբերանվտանգության օրենսդրություն, նոր ենթակառուցվածքներ, ազգային նոր ինստիտուտներ, որոնք պիտի ապահովեն բավարար կիբերպաշտպանված և ապահով տվյալներ, տեղեկատվություն, տեղեկատվական համակարգեր, այսինքն ամենօրյա մեծածավալ ջանքերի ներդրում, որոնք որ պիտի իրականություն դարձնեն այս տեսլականը։ Սիրելի հյուրեր, սիրելի գործընկերներ, ինչպես նշեցի, սակայն այս ամենը միայն թվային հասարակության, թվային տնտեսության մասին չէ։ Հետևելով Նարեկին խոսքին, ես նաև շատ եմ կարևորում, որ այսօր խոսենք նաև դրա փոխկապակցվածության մասին հենց տեխնոլոգիական ոլորտի հետ։ Մեր կարծիքով թվային վերափոխումը գալիս է լավագույնս պատվեր և պահանջարկ ձևավորելու, ձևակերպելու տեխնոլոգիական ոլորտի համար։
այն միայն չի գալիս հեշտացնելու բիզնեսի ու քաղաքացու կյանք, այն նաև գալիս է խթանելու եւ խրախուսելու նորարարությունը Հայաստանում։ Իմ խորին համոզմամբ թվային վերափոխման օրակարգը լավագույն միջոցն է, լավագույն հարթակն է տեխնոլոգիական ընկերությունների, ինժեներների, հետազոտողների, գիտնականների համար, որովհետև մի կողմից Հայաստանը գուցե թե առաջին հայացքից համարվում է փոքր շուկա բիզնեսի համար, բայց մյուս կողմից նոր մայրցամաք չեմ հայտնագործի, եթե ասեմ, որ փոքր շուկաներն էլ ունեն իրենց առավելությունը, անընդհատ նորանոր գաղափարներ գեներացնելու, նոր լուծումներ առաջադրելու, սխալվելու, դրանք վերլուծելու, դասեր քաղելու, կատարելագործելու այդ լուծումները եւ Հայաստանը մեր տեխնոլոգիական համայնքի ու ոլորտի համար լավագույն շուկաներից մեկն է խթանելու այդ նորարարությունը։ Ամիսներ առաջ ես LinkedIn-յան հարթակում ականատես եղա տեխնոլոգիական ընկերություններից մեկի մի նոր լուծման, որը տեքստից ձայնի էր վերածում արհեստական բանականության տեխնոլոգիաների միջոցով հայերենով, եւ դա իմ կարծիքով մեծ նվաճում էր, բայց խնդիրն այն է, որ նմանատիպ ընկերությունները իրենց ռեսուրսները կամ ներդրողների ռեսուրսները չեն կենտրոնացնում այդ նոր տեխնոլոգիաները ստեղծելու համար, որովհետև իբրև շուկա, ինչպես նշեցի, մենք ունենք որոշակի մարտահրավերներ։ Դա անհատական խմբերի, ընկերությունների ջանքն է եւ էնտուզիազմն է, որի վրա կառուցել ամբողջ քաղաքականություն մենք չենք պատրաստվում։ Եվ ահա այստեղ մենք համարում ենք, որ պետական քաղաքականությունները եւ առաջնահերթությունները պիտի պատվեր իջեցնեն տեխնոլոգիական ոլորտին, որի առանցքում կարևորագույն ձեռքբերումը պիտի լինի նորարարության խթանումը, որովհետեւ մենք խոսում ենք համալիր բարդ խնդիրների լուծման մասին, իսկ բարդ խնդիրների լուծման համար հարկավոր է Հայաստանի ներսում ստեղծել նոր գիտելիք, ստեղծել նորարարություն, ինովացիա։ Այսպես ենք մենք պատկերացնում նաև այդ կապը տեխնոլոգիական ոլորտի հետ, թվային վերափոխման օրակարգը գալիս է ձևավորելու նոր պահանջարկներ ոչ միայն ստարտափների ու տեխնոլոգիական ոլորտի, այլև վերազգային ընկերությունների, միջազգային խաղացողների համար առաջարկելով մի յուրօրինակ դաշտ, ճկունության, արագության դաշտ, որտեղ կարելի է գալ եւ փորձարկել այդ նորարար գաղափարները եւ ներդնել այդ լուծումները։ Հետևաբար եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ այս Doing Digital Forum-ը մեզ համար նաեւ այս դիտանկյունից է կարևորվում եւ ամփոփելով խոսքս ուզում եմ ասել, որ քիչ առաջ պարոն Գալստյանին ասում էի ճիշտ եմ հիշում այն միտքը, որտեղ ասվում էր հիմի իմաստնություն, որ եթե ուզում ես շարժվել արագ, ապա միայնակ անցիր այդ ճանապարհը, բայց եթե ուզում ես գնալ երկար, ապա եկեք միասին դա անենք։ Հույս ունեմ, որ այս տրամաբանությամբ էլ այս ֆորումի շրջանակում կշարժվենք ու կառաջնորդվենք, ուստի եւ մաղթում եմ մեզ բոլորիս արդյունավետ քննարկումներ, նորանոր համագործակցություններ, նորանոր համարձակ գաղափարներ, որոնք արդեն վաղը կյանքի կկոչվեն Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Շնորհակալ եմ։ Thank you, Mr. Hayrapetyan.